Ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունեց Սևանա լճից լրացուցիչ ջրառ իրականացնելու մասին նախագիծը։ Ես հասկանում եմ, որ կարող եմ դառնալ բավականին լուրջ կոնսոլիդացիոն կենտրոն Քոչարյանի հարցազրույցը ՆՏՎ-ին։ Պաշտպանության նախարարության զորամասում հայտնաբերվել է ավակ լետենանտի Դ, հարուցվել է քրեական գործ։ Արմեն Գրիգորյանն ու Վալերի Օսիպյանը Տավուշում ծանոթացել են ժամկետային զինծառայողներին փոխարինած ոստիկանների ծառայությանը։ Վճռաբեկ դատարանի նախկին նախագահ Արման Մկրտումյանի նկատմամբ ավազակային հարձակում է կատարվել։ Վանաձոր Ալավերդի Վրաստանի Սամման միջպետական ավտոճանապարհը ժամանակավորապես կփակվի։ Այսօր լրանում է Երևանի ավականու ընտրություններին կուսակցությունների առաջադրման վերջնաժամկետը։ Երևանի ավականու ընտրություններին ընդառաջ գլխավոր դատախազությունում աշխատանքային խումբ է ստեղծվել։ Պատգամավորները մտահոգված են բեռնատարներով ծորենի ներկրումն արգելելու Վրաստանի կառավարության որոշմամբ։ Տոննայի մեջ 50 դոլար կթանկանա, եթե միայն փոթիով գա։ Չարաշահումներ Երևանի թիվ 46 ավագ դպրոցում մեղադրանք է առաջադրվել դպրոցի նախկին տնօրենին։ Հայաստանում մինչև 2020 թվականը 100 մեգավատ հզորության պարևային կայաններ կկառուցվեն։ Դեն Բիլզերյանն այցելել է ծիծեռնակաբերդի հուշահամալիր, ապա մեկնել Թայլանդ։ Պուտինը հայտարարեց կենսաթոշակային բարեփոխման նախագիծը մեղմացնելու մասին։